Իմ ճանապարհը մնաց կիսատ։ Իմ տունը ավեր։ Ընտանիքս շիվար։ Իմ ճանապարհը մնաց կիսատ։ Կես հաղթանակ։ Ինչ հաղթանակ։ Հաղթանակ չկա։ Կորուստ ու էլի կորուստ։ Աղմուկը շատ է, բոլորդ մեղավորներ եք փնտրում, բոլորդ արդարանում եք։ Բոլորդ։ Ես չկամ։ Մենք չկանք։ Չկանք, որովհետև մենակ ենք։ Լքված։ Դուք չկայիք։ Թաքնվել էիք, փախել էիք, զբաղված էիք, սպասում էիք, ում, ինչին, մեծահարուստներ, օլիգարխներ, բարձր պաշտոնյաներ, նախագահներ, վարչապետներ, նախարարներ, փոխնախարարներ, ձեզանից ում տղան, եղբայրը, փեսան կամ հարազատներ մասնակցում պատերազմին, խոսքը իրական, կրկնում եմ, իրական առաջնագծի մասին է։ Ոչ ոք։ Իմ խնդիրը քո խնդիրը չի։ Իմ պայքարը քո պայքարը չի։ Իմ իմաստը քո իմաստը չի։ Իմ պարտությունը քո պարտությունը չի։ Իմ հայրենիքը ու դրա զգացողությունը քոնը չեն։ Ես չկամ, որովհետև դու էիր մեռել։ Ես չկամ, ուր էիր։ Սա է մեր հասարակությունը, սա է մեր հասարակական կարգը, մեր իրար հետ ապրելու ձևը, սա է մեր հանրային անջրպետը, կեղծավորություն, անտարբերություն, օտարություն։ Եվ սա նոր չէ, սա ուղեկցել է մեզ ամբողջ պատմության ընթացքում։ Եղել է արմատը մեր բոլոր կորուստների։ Դուք ուղղակի հարուստ տղերք չեք, որոնք ունեն շատ փող։ Դուք հասարակության մեջ ընդհորինակման առարկա եք։ Ուզեք, թե չուզեք։ Ձեր բացակայությամբ ու անտարբերությամբ դուք թունավորում եք մեր միասնությունը։ Ձեր բացակայությունը կամ կեղծ ներկայությունը վարակիչ է ու հուսալքող։ Սա մեր երկիրն է, մեր աշխարը, մենք այստեղ ապրելու ենք միասին։ Միասին մենք պիտի գծենք մեր կեցության կանոնները, սկզբունքները, իրար հանդեպ մեր պարտքը և հետամուտ լինենք դրանց մեր պատվով։ Լինելով մեծահարուստներ կամ բարձր պաշտոնյաներ, դուք ըստ էության հանդիսանում եք մեր հասարակության վերնախավը, որի բացակայությունը, չգոյությունը հասարակությանը զրկում է առաջնորդումից։